Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, դեկտեմբերի 17-ի ամենաթարմ լուրերով եթերում Հայլուրն է։ Եվ այսպես պարակտվում է Երևանի ավականու ամենանդիմադիր կեցվածքով խմբակցությունը։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը մտադիր է հետ կանչել լույս խմբակցության անդամ Դավիթ Խաժակյանին, պատճառը ավականու երեքվա սկանդալային նիստն է, երբ բուռն բանավեճ եղավ քաղաքապետ Հայկ Մարությանի ու ավականու լույս խմբակցության անդամների մեջ, հատկապես Թեհմինա Վարդանյանը հունից անեց քաղաքապետին, հիշեցնելով անցյալը։ Այսօր արդեն պարզվեց, ԼՀԿ-ն մտադիր է Խաժակյանին հետ կանչել ավականուց, որովհետև կարծում են արված աշխատանքը կորչում է խմբակցության մյուս անդամների սուր հայտարարությունների ֆոնին, և լույս խմբակցությունը քաղաքապետարանում շեղվում է կուսակցության քաղաքական գծից։ Թեհմինա Վարդանյանը, ինչպես գիտեք, հանրապետություն կուսակցության անդամ է, հիմա քաղաքական այդ ուժը առանձին նիստ է անում հասկանալու և գնահատական տալու պատահածին։ Լրագրողների մեղքով Դավիթ Խաժակյանը կարող է վայր դնել ավականու անդամի մանդատը։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը շուտով կառավարման խորհրդի նիստ գրավիրի, որտեղ էլ վերջնականապես կորոշվի Դավիթ Խաժակյանի քաղաքական ճակատագիրը։ Իրավիճակներ կան, որ պարոն Խաժակյանի ազդեցությունից դուրս են, բայց պարոն Խաժակյանը դրա համար պատասխանություն է կրում որպես խմբակցության ղեկավար, և նաև այդ պատասխանատվությունը տարածվում է Լուսավոր Հայաստան կուսակցության վրա, որը էլի մեր ազդեցությունից դուրս իրավիճակ։ Ամեն ինչ սկսվեց, երբ Լույս Դաշինքի անդամ Թեմինա Վարդանյանը որոշեց քաղաքապետին հիշեցնել, թե ինչ էր նա անում հանրապետականների օրոք, և շեղվելը որակարգից անձնական վիրավորանքներ հասցրեց Մարությանին։ Պատճառը ավականու անդամի ելույթի ժամանակ քաղաքապետի ծիծաղներ։ Պարոն քաղաքապետ, հերիքա էլի տենց ցինիկ ծիծաղեք, խնդրում եմ ձեզ։ Բայց պարզվում է, Դավիթ Խաժակյանի հետ կանչի համար մեղքի առյուծի բաժինը մերն է, լրագրողներինը։ Մարությանը նույնիսկ լրագրողական փոքրիկ դասընթաց փորձեց կազմակերպել, ինչպես պետք է և ինչպես պետք չէ լուսաբանել ավականու նիստերը թեմայով։ Երբ որ քաղաքապետ օրինակ ծիծաղում էր մարդու ելույթի վրա, մի հատ կամերա ցույց տվեց իրան ծիծաղելուց։ Բայց քաղաքապետարանի ուղիղ եթերով են շատ լրատվամիջոցներ լուսաբանում։ Ցավը տանեմ։ Այնոր շատ հարցազրույց տվողներ ասում են ցավը տանեմ։ Աղբորպես էլի։ Երբ լրագրողները չեն լուսաբանում Դավիթ Խաժակյանի ելույթը, որտեղ նա բացահայտում է քաղաքապետի պաշտոնական չարաշահումները, նրա ամբողջ աշխատանքը ջուրն է ընկնում, իսկ երբ լուսաբանում ենք միայն սկանդալը, որի համար իրենք պատասխանատու չեն, հասարակության ամբողջ թուքումուրն ինքն է ուտում։ Չէ, ին պատճառով ես էի լուսաբանում։ Որպեսզի կուսակցությունը հետագայում պատասխանատվություն չկրի Լույս Դաշինքի մնացած անդամների համար, կուսակցությունը Դավիթ Խաժակյանի մանդատը վայր դնելու հարց է բարձրացրել։ Դաշինքը թիմ ընտրությունների ժամանակ ստեղծված դաշինքային մասնակցած, և ես առումով, եթե մենք տեսնում ենք, որ մենք այդտեղ մեր ազդեցությունը այնքան թույլ է, որ չեն կարողանում ազդել բերել բովանդակային դաշտ, ավելի լավ մենք դուրս գանք։ Էսա քննարկում։ Մենք չենք կարող անդադար չունենալ ազդեցություն մի իրավիճակի վրա, բայց միևնույն ժամանակ կրել դրա համար պատասխանատվություն։ Մարությանը բացառեց իշխանությունների կողմից ճնշումը, կոչարեց բոլոր երիտասարդներին օրինակ վերցնել Դավիթ Խաժակյանից, կառավարման խորհրդի նիստի օրը դեռ հայտի չէ, ասացին հավելյալ կտեղեկացնեն։ Մնում է հուսալ, որ վերջում Դավիթ Խաժակյանի հարկադիր պարապմունքի համար լրագրողներից գումար գանձելու հայց չէ ներկայացնի դատարան։ Աղվան Ասոյան, Աշոտ Մանոյան, Հայլուր։ Մյուս թեման՝ մահակով ու հակագազով ցուցմուն կորզելու տեսանյութից հայտնի տուժողի ներկայացուցիչները վրթովված են։ Ահազանգում են, որ գործը տեղից չի շարժվում, չնայած տեսանյութում հստակ երևում է, թե ովքեր են խոշտանգողները, ու անգամ ծառայողական քննությունից հետո ոստիկանության ճամբարակի բաժնի պետ Նարեկ Սիմոնյանի լիազորություններն են ժամանակավորապես դադարեցվել, մինչ օրս որևէ մեկին մեղադրանք առաջադրված չէ։ Մեկ ամիս առաջ համացանցը պայթեցրած այս տեսանյութը, որտեղ ոստիկանները հակագազով ու մահակներով խոշտանգում են քաղաքացուն, մնում է չբացահայտված։ Չնայած հրապարակվելուց մի քանի օր հետո հատուկ քնչական ծառայությունում քրեական գործ արուցվեց, բայց տուժող կողմը դժգոհում է, սայլը տեղից չի շարժվում։ Հատուկ քնչական ծառայությունը տուժող ճանաչելու որոշում է կայացրել և երկու անգամ հարցաքննվել է, սակայն ըստ էության այդ անձանց առնվազն 4 հոգու ինքնությունը բացահայտված է և պարզ է, սակայն մինչև օրս այդ տեսանյութում առկա տեսայերիզը, որը վարդիրական սողմանի մոտ ավելի պարզ է երևում և դեմքերը ֆիքսված է, սակայն մինչև օրս որևէ մեկի նկատմամբ մեղադրանք չի առաջադրված։ ՀԿՑ-ից հայտնել են, որ գործի բացահայտման համար ակտիվ գործողություն են իրականացնում, տուժող կողմը չի տեսնում։ Սուրբ Հայաստանում մարդ ուտողները ազատ պտտվում են իրենց համար,
Իրավապաշտպան Նինա Կարապետյանցի խոսքով պետք է մեղադրանք առաջադրվի ոչ միայն անձին խոշտանգող 4 մարդուն, այլև նրան, ով նկարահանել է։ Մենք տեսնում ենք ու մենք գիտենք, թե հատ-հատ ով ինչա արել, ով ինչ գործողություն է անում։ Ու այս պայմաններում ասել, որ անում է ակտիվ գործողություններ, բայց 2 ամիս անց դեռ մեղադրանք որևէ մեկին չի առաջադրվել, սա գիտեք ցինիզմի գագաթնակետն է։ Իրավապաշտպան Արաղ Արագյոզյանը վստահեցնում է, կամ բոլոր հիմքերը, որ մեղադրանք առաջադրվի խոշտանգման ենթարկող անձանց, իսկ ոստիկանների ուսադիրները չեն զսպում դուժող կողմին։ Հոգնողներից, այսպես ետքաշվողներից չենք, մինչև վերջ պայքարելու ենք, նրանք պետք է ազատազրկվեն, որպեսզի հասարակությունը կարողանա հանգիստ շունչ քաշել, տեսնելով, որ խոշտանգողները իրենց մեջ չեն այլևս, խոշտանգողները կրում են իրենց դատը։ Քանի խոշտանգողները ազատության մեջ են, իրենք չեն լռելու։ Լիլիթ Գասպարյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։ Չնայած կրթության և գիտության նախկին նախարար Արմեն Աշոտյանի վարորդ, հետո էլ օգնական Արամ Բարսեղյանը իր դեմ սկսված քրեական գործից հետո վերականգնել է պետությանը պատճառված ամբողջ վնասը, հետապնդումը շարունակվում է։ Գլխավոր դատախազությունը հայտնում է, նախնական քննությամբ հիմնավորվել է, որ 2009-ից 2016 թվականների ընթացքում նա օժանդակել է, որ մի քանի կազմակերպությունների տնօրեններ պաշտոնական դիրք օգտագործելով խոժոր հափշտակություն անեն, իսկ 2016-ից 2017-ին Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանից ինքն է խարդախությամբ հափշտակություն արել։ Քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Հայաստանի արտգործնախարարին հանդիպան է հրավիրել ադեկվատ հասարակական կազմակերպությունը։ Դրա նախագահ Արթուր Դանիելյանը Facebook-ում հրապարակել է արտգործնախարարություն ուղարկած պաշտոնական նամակը։ Այնտեղ Դանիելյանը հիշատակում է արտգործնախարարի մամուլի խոսնակի պարզաբանումը, ինչպես է նախարարը մասնակցել իրազեկ քաղաքացիների միավորման կազմակերպած հանդիպմանը։ Աննա Նախտալյանը նշել է, որ դեկտեմբերի 15-ին տեղի ունեցած հանդիպման նման առաջարկները դիտարկվում են առանց խտրականության։ Ինչպես գիտեք, մի խումբ լրագրողներ և արտգործնախարարի հանդիպումը առաջացրել է փորձագետների զայրույթը, ինչպես են ընտրել, թե որ լրատվամիջոցների հետ են զրուցելու և այդ ինչ փակ թեմաներ են քննարկել։ Պետեկամուտների կոմիտեն այսօր հայտարարել է, թե երկրի ըստ վերային բիզնեսի գրեթե կեսը հանել են մուտանկյուններից, իսկ խոշոր հարկատուներից ում բիզնեսն են ավելի հաճախ ստուգում ՊԿ-ի աշխատակիցները և արդյոք հիմնավոր են քաղաքական նպատակահարմարությամբ թիրախային ստուգումների մասին ահազանգերը։ Ռեպորտաժում Գագիկ Ծառուկյանը սխալվում է, երբ ասում է, թե միայն իր ընկերություններն են ստուգում։ Այսօր նայում ես, բացի Ծառուկյանից ում են ստուգում։ Սերսես Սարգսյանի օրոք ստուգել են, Կարեն Կարապետյանը ստուգ, ոչ թե մի ամի ստուգել են ու վերջ։ Հիմա նորից դրել են, ես էլ ասում եմ ստուգեք, ես չեմ ասում մի ստուգեք, բայց ստուգելուն ձև կա, այս երկու մենակ Ծառուկյանն է սեփականատեր։ Ամեն ինչ կախված է նրանից, թե քանի բիզնես ունի Ծառուկյանը։ Եթե շատ են, տրամաբանական է, որ ստուգումներն էլ շատ են, թե չէ ՊԵԿ նախագահի տեղակալ ասում է թիրախավորված տնտեսվարողներ կոմիտեում չկան։ Ստուգումների իրականացման կարգ գոյություն ունի և ցանկացած պահի կամ կամայականորեն հնարավոր չէ ինչ-որ մի տնտեսվարողի նկատմամբ ստուգումներ սկսել։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հայրապետյանը, որին հիմա ոստիկանությունն է թիրախավորել, ՊԵԿ-ի ուշադրության կենտրոնում դեռ չի հայտնվել։ Հայրապետյանի քրեական գործը 2012-ի չարաշահումների մասին է, որից հստակ տվյալներ ՊԵԿ-ում չկան։ Դեք ուսումնասիրությունները սպային իրականացնել վերաբերող 12 թվականին, թե հարկային պարտավորություններից խուսափել է, թե չի խուսափել, դա գործնականում շատ դժվար է։ Իհարկե, եթե համապատասխան հիմքեր և ելակետային տվյալներ լինեն, բնականաբար մենք չենք խուսափի և անմիջապես հանձ կառնենք նշված գործողությունների կատարման։ ՊԵԿ-ում հատուկ ընտրված տնտեսվարողներ չունեն, բայց նետերը կուղվեն նրանց ուղղությամբ, եթե ստուգումների արդյունքում բացթողումներ գտնեն։ Այս տարվա հունվարից նոյեմբեր կարողացել են ստվերից աշխատողների թիվը կրճատել ու դրա հաշվին 214 միլիոն դրամով ավելացրել են բյուջեն։ 214 միլիոնը կա 100%-ով վերհանված թվերի արդյունքում վերականգնված գումարի մասին է։ Վերաբերում են գրեթե բոլոր ոլորտներին, այստեղ մանր բիզնեսը գրեթե բացակայում է։ Խոշորներն այս տարի 46 միլիարդ 800 միլիոն դրամի հարկ սխալ էին ցույց տվել։ Ստուգել են, հայտնաբերել ու վերադարձրել պետական բյուջե։ Այստեղ էլ խոսքը մեծամասամբ 1000 խոշոր հարկատուների մասին է։ Թվերի աճը ես բացատրում եմ տնտեսական ակտիվությամբ, եթե դուք նկատեցիք 46.8 միլիարդի մեջ մեծ մասը բաժին էր ընկնում բռնագանձման աշխատանքների արդյունքում վերականգնված գումարին, մոտ 37 միլիարդ դրամ։ Սրանք այն դեպքերն են, որոնցով քրեական գործեր հարուցված չեն ու բիզնեսն ու հարկառուն ընդհանուր լեզու գտել են։
իսկ գազալցակայանների մասով դեռ անցած տարի էին բացահայտել։ 2018-ից առաջ ավտոգազ ավելի շատ էին սպառում, քան հիմա։ Ինչու՞, պատասխանը դեռ փնտրում են։ Քրեական գործերը նախաքննության փուլում են։ Թերեզա Կադայևչյան, Հայլուր։ Ադրբեջանի դպրոցներում հայտնվել են չինական արտադրության գլոբուսներ, որոնց վրա որպես Հայաստանի մաս են ներկայացված թե Արցախը, թե Նախիջևանը։ Այս մասին Facebook-ում Իրանագետ Արտյոմ Տոնոյանն է գրել։ Չինացի գիտարբերություն շատ ժողովուրդների կարողանում են տեսնել ոչ միայն ներկան, այլև ապագան, գրել է Տոնոյանը։ Ֆրանսիայի մի քանի շրջաններում հեղեղների և ուժգին քամու պատճառով պահպանվում է վտանգի նարնջագույն աստիճանը։ Ծառեր են տապալվել, մեկ մարդ մահացել է, հինգը վիրավոր է։ Գավդպո գետի մակարդակը բարձրացել է 5.5 մետրով, տասնյակ տներ հեղեղվել են, տարհանվել է 600 մարդ, շուրջ 60 000 տուն մնացել է առանց էլեկտրականության։ Տեղին ժիլետավորների պայքարից դեռ լրիվ ուշ քիչ է կաց Ֆրանսիայում, հիմա անձրևի հեղեղի տակ իսկական կոլապս է։ Մակրոնի կառավարության առաջարկած կենսաթոշակային բարեփոխումների դեմ բողոքի զանգվածային ակցիաները հատել են թույլատրելի սահմանը։ Կաթվածահար է երկրի տրանսպորտը, սերբ ընտրող զբոսաշրջիկների համար անգամ փակ է Սիրո քաղաքի սիրտը, Էյֆելյան աշտարակը հյուրեր չի ընդունում։ Ֆրանսիայում եկավ այդ սև երեքշաբթին, հայտարարված համազգային գործադուլի 13-րդ օրը։ Համալսարաններում դասադուլ է, կաթվածահար է մետրոն, Փարիզում խցանումների երկարությունը հասնում է 600 կիլոմետրի։ Ճանապարհները փակել նույնիսկ անձրևն է օգնում։ Կենսաթոշակային բարեփոխումների դեմ պայքարողները այնպիսի քաոս են ստեղծել Փարիզում, որ ամբողջ 2 միլիոնանոց քաղաքը ուզած-չուզած գործադուլավոր է դարձել։ Եթե տնից դուրս գանք, չգիտենք ինչպես ենք հետ գալու, բառացիորեն ոչ մի տրանսպորտային միջոց չի աշխատում։ Ես առավոտյան 4:30-ին եմ արթնացել, որպիսի կարողանամ 5:30-ի գնացքով գնալ աշխատանքի։ Ես չէի կարողանում հավատալ, որ այն կադրերը, որոնք տեսնում եմ այս օրերին հեռուստացույցով, իրական են։ Ես չեմ հասկանում, ուղղակի չեմ հասկանում, ինչ է կատարվում։ Ինձ թվում է այս ամենը վաղուց էր մտածված, 2 տարի այս հարցը քննարկելուց հետո այդպես էլ լուծում չկարողացան գտնել, ու հիմա այս խեղճ մարդիկ են դուժում դրանից։ Տուժողների թվում է նաև կենսաթոշակների հարցերով գերագույն հանձնակատար Ժան-Պոլ Դելևուան, նա հրաժարական է ներկայացրել։ Կենսաթոշակային տարիքի բարձրացումից բողոքողներին են միացել իշխանություններից դժգոհ գրեթե բոլոր ֆրանսիացիները, առողջապահության, կրթության ոլորտի աշխատողները, նույնիսկ հրշեջները։ Կենսաթոշակային բարեփոխումներից հրաժարվելու համար ցուցարարները իշխանություններին դեդլայն են տվել՝ մինչև Սուրբ Ծնունդ, հակառակ դեպքում սպառնում են ֆրանսիային նվիրել ամենահիշվող Սուրբ Ծննդյան տոները։ Լիլիթ Մուրադյան, Հայլուր։ Պակիստանի դատարանը մահապատժի է դատապարտել նախկին նախագահ Պերվեզ Մուշարաֆին, նրան մեղադրում են 2007-ին սահմանադրությամբ իրեն տրված լիազորությունները չարաշահելու և պետական դավաճանության համար։ 74-ամյա Մուշարաֆը Պակիստանը ղեկավարել է 1999-ից 2008 թվականներին։ Նրա քաղաքականության պատճառով երկրի դատական համակարգը ենթարկվել է ճնշումների, ավելի քան 100 դատավոր կալանավորվել է։ Եվ վերջում մեր երկրի եղանակի մասին, այսօր մայրաքաղաքում արևոտ է ու այդպես կլինի առնվազն 5 օր։ Եղանակը տաքացել է 5-ից 7 աստիճանով։ Հանրապետության տարածքում եւ մայրաքաղաքում տեղումներ չեն լինի։ Միայն առավոտյան ժամերին Արարատյան դաշտում եւ Երևանի ցածրադիր գոտում մառախուղի հավանականություն կա։ Այսքանը Հայլուրի հիմնական թողարկմանը, սպասեք 18:30-ին, մինչ այդ ժամը։